իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Հաշտեցման և քաղաքացիական հավասարության հարցերով պետական նախարար Թե Ախվելյանին Սամսկա Ջավախեթի տարածաշրջանում բացեց լայնածավալ տեղեկատվական արշավ տեղի բնակիչների հետ հանդիպելով և աղաքալակում հավաքված հանրությանը ներկայացրեց երշափաթյա բազմաբնույթ արշավի նպատակները, որը ծառայում է էթնիկ փոքրամասնությունների ներկայացուցիչներին իրազեկմանը տարբեր ընթացիկ խնդիրների մասին։ Պետնախարարը նշել է, որ քարոզարշավի շրջանակում, որն անցկացվելու է ազգային փոքրամասնություններով խիտ բնակեցված մունիցիպալիտետներում, աղաղակալակում, Նինոս Մինդայում, Ախալցիքայում և Ասպինձայում, բնակչությունը հնարավորություն կունենա տեղեկատվություն ստանալ երկրում գործող պետական ծրագրերի և ծառայությունների մասին։ Թե Ախվելյանին կարևորել է ոչ վրացալեզու համան քաղաքացիների լիարժեք մասնակցությունն ու ներգրավվածությունը հասարակական կյանքում, ինչը քաղաքացիական հավասարության և ինտեգրման պետական քաղաքականության առաջնահերթ խնդիրներից է։ Սամսկա Ջավախեթի տարածաշրջան կատարած այսի շրջանակներում պետնախարարը մասնակցել է Ախալքալաքի մունիցիպալիտետի Գումբուրդո գյուղում նորակառույց մանկապարտեզի բացմանը, որը նախատեսված է էթնիկ փոքրամասնությունները ներկայացնող 120 երեխաների համար։ Թե Ախվելյանին ծանոթացավ նոր մանկապարտեզի ենթակառուցվածքներին, երեխաներին գրքեր ու խաղալիքներ նվիրեց։ Հանդիպումներին մասնակցել են Սամսկա Ջավախեթի տարածաշրջանի պետական ներկայացուցիչ Վեսիկ Ամիրանաշվինը և Ախալքալաքի քաղաքապետարանի քաղաքապետ Մելքոն Մակարյանը։